Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստակային Ջրի հերթական թողարկումն է Փարեվցիզի։ Արևմտյան Հայաստանի 6-րդ ամառային համալսարանը նվիրված հայկական ժառանգության պաշտպանությանը։ Միջոցառումը նպաստեց հայկական համայնքների միասնության ու միջազգային տեսանելիության բարձրացմանը, Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Նելի Հարությունյան։ Սերվի ընդդաշնակի իրագործման կարևորության մասին Աշոտ Հարությունյան։ Արևելյան Հայաստանը Թուրքիայի փոխանցած Անիին Գամուրջի վերականգնումին իր տարբերակը անի Արևմտյան Հայաստանի պատմական տարածք։ Արցախը պետք է ապրե մեզի մեջ, որովհետև նորեն մենք ապրինք Արցախին մեջ։ Ախր քաղաքի մարզահամալիրի ինսան Արտյուշ Քոմցյան անցավ բռնցքամարտի միջազգային մրցաշարին եզրափակիչ փուլ։ Արևելյան Հայաստանի մեջ Նիդերլանդների ու Թագավորության ուրանշանակ թեսպան այցելած է հայեր ու դեմ իրականացված ցեղասպանության հուշահամալիր։ Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը կազմակերպած էր 6-րդ ամառային համալսարանը, որը նվիրված էր հայկական ժառանգության պահպանման ու զարգացմանը։ Միջոցառումը տեղի ունեցավ 2024 թվական 08 սեպտեմբեր Լիոնի Նոտրդամ դենարեք հայկական եկեղեցիին մեջ։ Աստավա ամառային համալսարանի կենտրոնական թեման էր հայկական շահերու պաշտպանություն միառված ազգերու կազմակերպության։ Միջոցառման նպատակն էր քննարկել հայկական հարցերու միջազգային պաշտպանությունը և ամրապնդել հայկական համայնքներու ցայնը միջազգային հարթակին վրա։ Միջոցառումը սկսվեցավ հանդիսավոր բացման արարողությամբ, որտեղ ելույթ ունեցան ազգային խորհրդի նախագահ Արմեն Աբրահամյան և Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Լիդիա Մարկոսյան։ Անոնց միացավ Գիլերմո Գարամանյան, Արևմտյան Հայաստանի Հանրապետության թեսպան Արգենտինայի մեջ։ Փանախոսները իրենց ելույթներու մեջ համառոտեցին հայ ժողովրդին իրավունքներու պաշտպանության մարտահրավերներն ու հաջողությունները։ Հոդվածի նշանակությունը կնարկարծվի Վրաստանյան TV-ին գայքը։ Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի 6-րդ ամառային համալսարանը նվիրված հայկական ժառանգության պահպանմանը անցկացվեցավ 2024 թվական 08 սեպտեմբեր Լիոնի Նոտրդամ դենարեք եկեղեցիին մեջ։ Միջոցառմանը կմասնակցեին հայկական համայնքներու մեջ ներկայացներ, դաբե երգները, ինչպես նաև փանախոսները, որոնք քննարկեցին հայ ժողովրդին իրավունքներու պաշտպանության մարտահրավերները միջազգային հարթակներուն վրա։ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի նախագահ Նելի Հարությունյան իր կարծիքը հայտնեց միջոցառումի վերաբերյալ իլյուստրանալով միջոցառում են հետք։ Հարությունյան նշեց, որ միջոցառումը ցույց տվավ հայկական համայնքներուն պատրաստակամությունը և միասնականությունը կարևոր խնդիրներու շուրջ քննարկումներ անցկացնելու և միասնական ցայնով հանդես գալուն առումով։ Ան հավելեց, որ հայկական շահերուն պաշտպանությունը միջազգային հարթակին վրա կշարունակի մնալ առաջնահերթ խնդիր և աստանկ միջոցառումները մեծապես կնպաստեն այդ գործընթացին արդյունավետությանը։ Հարությունյան նաև հատուկ շնորհակալություն հայտեց միջոցառման կազմակերպիչներին, նշելով, որ անոնց նվիրված աշխատանքի և չանքերը մեծապես նպաստեցին միջոցառման հաջողությանը։ Այս միջոցառումը ոչ միայն բարձրացուց հայկական հարցերը միջազգային տեսանելիությունը, այլև միավորեց հայկական համայնքները, ստեղծելով ամուր հենք ապագա համագործակցության համար, նշեց Հարությունյան։ Շուշի հայրենակցական միության նախագահ պատմաբան Աշոտ Հարությունյան սերվի ընդդաշնակերին կարևորության և ՀԱՏՕ իրագործման աջակցության վերաբերյալ հայտնեց հետևյալ կարծիքը։ Այս փաստաթուղթը վճռորոշ նշանակություն ունի հայ ժողովրդին պատմության և իրավունքներու պաշտպանության համար 1920 թվական 10 օգոստոս ստորագրված սերվի ընդդաշնակերի միջազգային իրավական փաստաթուղթը, որը կճանաչի Արևմտյան Հայաստանի անկախությունը և կսահմանի անոր տարածքները։ Չնայած ընդդաշնակերը ատանկ իրագործվեցավ և մնաց ոչ կիրառված, առնասուրալ կարևոր փաստաթուղթ է, որ հիմքը հանդիսանա հայ ժողովրդին իրավունքներու պաշտպանության և վերականգնումին համար։ Հոդվածի նշանակությունը կնարկարծվի Վրաստանյան TV-ին գայքը։ Արևելյան Հայաստանը Թուրքիային է փոխանցած Անիին Գամուրջին վերականգնված իր տարբերակը, ասոր մասին Սպուտնիկ Արմենիային հարցմանի պատասխան հայտնած են Հայաստանի արձակին գործոս նախարարութենը։ Սակայն կարևոր է ընդգծել, որ Անին Արևմտյան Հայաստանի պատմական մասմն է և ցանկացած վերականգնումի նախաձեռնություն աստարածքին վրա պետք է համաձայնեցվի Արևմտյան Հայաստանի կառավարության հետ։ Բացի այդ, մենք սպասենք ՅՈՒՆԵՍԿՕ-ի արձագանքին աս հարցին վերաբերյալ, քանի որ նման նախագիծերը կպահանջեն միջազգային վերահսկողություն և ներգրավվածություն հայկական մշակութային ժառանգության պատշաճ պահպանման համար։ 07 սեպտեմբեր Երևանի մեջ տեղի ունեցած «Մենք ենք մեր Արցախը» խորաքիրով միջոցառումը կազմակերպիչը երազայգին էր, որտեղ տեղի ունեցավ միջոցառումը։ Արցախը պետք է ապրե մեզի մեջ, օրոմորները մենք պիտի ապրենք Արցախին մեջ։ Ազգակախոսով կազմակերպիչները հավաքած են տեղմը Արցախյան համնուհոդը երկնու խոսքը, մեր անգի ժառանգությունը ու պատմությունը կապրեն այնքան ատեն, քանի դեռ գանատոր գրողները և քանի դեռ ատոն կփոխանցվին սերընթեցելուն, կպահպանվին ու կհիշվին ամեն օր, համոզվում են հայտնած կազմակերպիչները։
Ասորերում Վրաստանի մեջ կընթանայ Գրիգորի Գանդելակին անվան Պրինց Քամարտի միջազգային մրցաշար, որոնք կմասնակցեն Ախալքալաքի մարզահամալիրին սաները։ Այսօր գացած մենա Մարտին Արտյունքը Արտյուր Կոմցյան դուրս եկավ եզրափակիչ։ Աշակելից Պարյան եւ Արտյուր Կոմցյան այսօր մարամերատե անցկացրին եզրափակիչ դուրս գալուն համար Աշակ պարտվեցավ Ղազախստանցի մրցակիցը, իսկ Արտյուր հաղթեց Քութայիսի մարզիկը եւ դուրս եկավ եզրափակիչ։ Իջ ավելի վաղ մրցաշարը եզրափակիչը դուրս եկել նաեւ Կորայեվ Ազյանով անցկացած էր երկումենա մարտ, երկունքն էլ պսակաթրված էին հաղթանակով։ Դելանդեր նորանշանակ թե Սպամ Անիգե հայրեց մորով ինտեր այցելեց հայրուդեմ իրականացված ցեղասպանության ուշահամալի իր որտեղանոր թիմավորեցին թանգանին դնորեն Նեդիտա Քզոյան և փոխդնորեն Լուսինե Աբրահամյան։ Անոք թե Սպան նեգացուցին ուշահամալի ստեղծման պատմությունը, հայրուդեմ իրականացված ցեղասպանության պատմությունը և ծանոթացուցին Փակվին Գոմեն կազմագերպած Արցախցիներուն ցեղասպանության և Արցախյան պատերազմի զոհերն Տեսպանը ծաղկե պսակ թերավուշագոթողին և մեկ ռոբե լրության պարգե զոհերուն հիշադակը։ Անայր շրջաս կադարեց թանգանի մեջ և գրարում կադարեց բատվավոր հյուրերու Հուշամազյանի մեջ։ Տեսպանի ներուրեցին հայրուդեմ իրականացված ցեղասպանության մասին քիրքեր։ Այսօրվան համար այսքանը, մացեք, պարյավ։